Բարեկամներ, այսօր մեր բեմահարթակում Գյումրին է։ Այսօր դարձյալ մեզ հետ է լինելու Գյումրվա ոգին, գյումրեցի երաժիշտների այն միակ ու անշփոթելի երանգը, որը գալիս է դարերի խորքից եւ այսօր էլ մեզ գերում է իր անկրկնելի գույներով։ Եվ ինչպես ամեն անգամ այսօր էլ Գյումրին զարմացնելու է մեզ իր անկեղծությամբ։ Լսելու ենք հայ երգը մի հրաշալի նվագախմբի մասնակցությամբ։ Գյումրու Խաչատուր Ավետիսյանի անվան ժողովրդական գործիքների պետական նվագախումբը ստեղծվել է 1986 թվականին։ Մինչև 2000 թվականը համույթի գեղարվեստական ղեկավարն ու գլխավոր դիրիժորը Ջիվան Խաչատրյանն էր։ 1990 թվականին նվագախմբի տնօրենի պաշտոնը ստանձնում է սիրված երգիչ, այսօր արդեն Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ Մուրադ Մալխասյանը։ Իսկ 2001 թվականից համույթի գեղարվեստական ղեկավարն ու գլխավոր դիրիժորն է Հայաստանի արվեստի վաստակավոր գործիչ Ջեմմա Քաղցրիկյանը։ Հիմնադրման օրվանից մինչև օրս նվագախմբի անփոփոխ գործիքավորողն է կոմպոզիտոր Անդրանիկ Ներսիսյանը։ Պատահական չէ, որ համույթը առայժմ ոչ պաշտոնապես կրում է ականավոր կոմպոզիտոր Խաչատուր Ավետիսյանի անունը։ Տաղանդավոր արվեստագետը, որպես մասնագետ խորհրդատու նվագախմբի կողքին է եղել առաջին իսկ օրվանից և նրա բազում ստեղծագործությունները առաջին անգամ հնչել են հենց այս համույթի կատարմամբ։ Նվագախումբը այսօր մեզ հետ է։ Երևի նաև մի քիչ հուզված, որովհետև գյումրեցի երաժիշտները գիտեն, որ հիմա իրենց լսելու են միլիոնավոր հայեր աշխարի տարբեր երկրներից։ Սիրելի երաժիշտներ, թող այդ հանգամանքը ձեզ ոչ թե կաշկանդի, այլ ավելի ոգևորի։ Մենք վստահ ենք, որ դուք հրաշալի ելույթ եք ունենալու։ Բարեկամներ, հայ աշուղական երգի մեծ վարպետ Շերամի գյումրեցու հպարտությունն է Շիրակյան հանճարի բարձր դրսևորումներից և առհասարակ հայ աշուղական արվեստի գագաթներից մեկը։ Եվ պատահական չէ, որ հենց Շերամի երգերով եթերում երգերքոցն է Գյումրու Խաչատուր Ավետիսյանի անվան ժողովրդական գործիքների պետական նվագախմբի հետ։ Շերամ, Շորորա, բեմում են Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ դուդուկահար Գևորգ Դաբաղյանը և նրա սաները։ Thank you.
Բարեկամներ, մենք զանազան առիթներով հպարտանում ենք Գյումրիով, հին Գյումրու առինքնող ճարտարապետությամբ, նրա խելացի ու սրամիտ մարդկանցով, զանազան առիթներով հիշում ենք Գյումրվա զվարճապատումներն ու անեկդոտները, ծափահարում ենք մշակութային մայրաքաղաքի տաղանդավոր արտիստներին ու աշխարհահռչակ մարզիկներին, բայց եկեք ձեռքներս դնենք խղճներիս ու հարցնենք ինքներս մեզ, երբ ենք վերջին անգամ եղել այնտեղ Գյումրիում։ Չէ՞ որ գյումրեցուն իր հայրենիքի, մանավանդ Երևան մայրաքաղաքի ներկայությունն է պետք, կյանքի, արվեստի, սիրո և երաժշտության կենսաբեր ձայնը։ Այո, դա մտածելու բան է։ Շերամ, ճանապարհս ընկավ Թիֆլիս, երգում է Մուրադ Մալխասյանը, դիրիժորական վահանակի մոտ է նվագախմբի երկրորդ դիրիժոր Կարեն Մայիլյան։
Երաժշտագետ Հասմիկ Հարությունյան։ Աշուխ Շերամը Ալեքսանդրապոլի աշուղական համկարության կարկառուն ներկայացուցիչներից մեկն էր։ Մեծ դժվարությամբ կարողացավ վարպետների շարքում իր ստեղծագործական գործնեությունը ծավալել, որովհետև առաջին փորձից ընդունվելու այդ վարպետած վարպետների շարքը նրան մերժեցին մեկ պատճառով. Շերամը չէր կարող նվագել մուղամ թարով, և նա փորձեց կատարելագործեց իր նվագը, կատարեց բոլոր պահանջները վարպետ աշուղների և դարձավ այդ հետաքրքիր իր յուրահատուկ գործունեությունը ծավալած համկարության վարպետներից մեկը։ Բայց այս խստությամբ հանդերձ վարպետները նրան հանդուրժեցին, որպեսզի նա ստեղծի շատ ազատ ու անկաշկանդ ստեղծագործություններ, զերծ մնալով և աշուղական պարտադիր տաղաչապությունից բանաստեղծական, և իհարկե ընդրի այն մեղեդին, որը գալիս էր նրա հոգուց, իսկ նրա հոգուն շատ հոգեհարազատ էր Ալեքսանդրապոլի քաղաքային երգը։ Այն հարցին, թե որ աշուղի երգերն են կատարում նվագախմբի տնօրեն Մուրադ Մալխասյանը, պատասխանում է. Երգի ընտրությունը կախված է տրամադրությունից և օրվա զգացողությունից։ Մենք պարտավոր ենք բոլորի երգերը հավասարաչափ և նույն նվիրումով կատարել, բայց լինելով գյումրեցի, Շերամը մեզ համար ամենահարազատ և ամենալիրիկական աշուղն է։ Իսկ աշուղը սիրով մասնակցում էր նաև հարսանիքների, որտեղ էլ ծիսականացվել են նրա երգերը։ Բանահավաք Ալեքսանդր Մխիթարյանցի բնորոշմամբ Շերամի գործունեության շնորհիվ Ալեքսանդրապոլի հարսանիքներում ավանդական են դառնում լարային անսամբլների ելույթները։ «Դայդեկը փոխվել են», գրում է նա։ «Իմի դավուլ զուռնեն ով լայեղկեն է, թարու քամանչակ ուզեն բիրադի, դալոյնց գոքորն ու չչալե ու երգե էլ հարսը դռնեն կիելնի»։ Շերամ, մի բալա է, երգում է Վարդան Բադալյան։ Darden shanchu batide
Երաժշտագետ Վարդգես Ադամյան. Աշուկ Շերամի ստեղծագործությունը արժևորելու, գնահատական տալու համար նրա ստեղծագործությանը, ես ուզում եմ անդրադառնալ ակունքներին, թե այդ ինչ հող էր, այդ ինչ ջուր էր, որ ծնես նման տաղանդը. Հայտնի է, որ Ջիվանու պապը նույնպես աշուղ էր, Աշուխ Քամալին, հորեղբոր որդին նույնպես աշուղ էր, Աշուխ Ջամալին, Մկրտիչ Տալյան. Բացի այն շրջապատից, որ նա ժառանգել էր գենետիկորեն, նա սնվեց ամուր ժողովրդական երաժշտության ակունքներից, ինչպես ասում են, գնա և սովորի ժողովրդից և վերադարձրու նրան երգը. Այդ է պատճառը, որ ժողովրդի մեջ արմատացավ, բույն տրեց և անպաշան ժողովրդի ընկերը դարավ Շերամի քնարը. Հայտնի է, որ Շերամը ունի բարոյախրատական երկեր նաև, սակայն Շերամի հիմնական ճանապարհը նրա սիրո քնարն էր, որով նա առաջնորդվեց մինչև կյանքի վերջ, և ժողովրդի մեջ բուն դրած արմատացած այդ երաժշտությունը մի օրինակ կարող եմ ես բերել. Գյումրիում արմատացած հարսանեկան ծեսի մեջ մտավ շերամական երաժշտությունը. Պարտադիր բաղադրիչ էր, երբ որ հարսին տանից հանում էին, պարտեզում բարդ էր բացված երգը. Եվ մինչև վերջերս գյումրեցի օրիորդները վիճաբանության ժամանակ միմյանց ծաղրելու առումով ասում էին, քեզ էլ պետք է տանին սեն պարտեզում բարդ էր բացվել. Անցած տարի նվագախմբի տնօրեն Մուրադ Մալխասյանի և ծիրանափոխ հասարակական կազմակերպության ջանքերով ստեղծվեց Շերամ ազգային երգեցողության ստուդիան։ Այն ծնվեց որպես նվագախմբի զավակ։ Շերամ անունը, ինչպես գիտենք, մեկ այլ խորհուրդ էլ ունի։ Շերամը Մետաքսաթել հյուսող որդն է։ Փաստորեն այս համույթի 8-ից 20 տարեկան սաները յուրատեսակ շերամիկներ են, ովքեր իրենց նախնյաց օրինակով շարունակում են հյուսել հայ երգի ու երաժշտության նրբակերտ գորգը։ Շերամ, դու իմ մուսան ես, բեմում նվագախմբի դուդուկահար Տիգրան Կարապետյան։
Մշակույթի վաստակավոր գործիչ Գյումրու պատվավոր քաղաքացի Հասմիկ Կիրակոսյան. Սիրելիներս, Գյումրիից ենք եկել եւ դադարկածերն չենք եկել։ Մեզ հետ սեր ենք բերել։ Մեզ հետ բերել ենք Շերամիսերը։ Եվ ամբողջ ճանապարհին շահ տալով հայոց աշխարհի այն ճամբեկի վրա, որ մեզ հասցրել է մայրաքաղաք, ու այսօր էլ այդ սերը լցրել ենք Երկերկոցի տաղարանը, որը ոչ թե կարիք ունի դրա, այլ ավելացման։ Իսկ այդ ավելացումը սպասեք միայն Գյումրիից։ Եվ այդ սերը Շերամի մենք բերել ենք ոչ թե սովորական ձևով, այլ բերել ենք մի հրաշալի նվակախմբի թևերով, որը հայոց աշխարհի վերջին փառատոնին մշակույթի նախարարության կողմից կազմակերպված արժանացավ մեծ անակնկալի, այն է երկու մեծ մրցանակի՝ լավագույն նվակախմբի և լավագույն ալբոմի Խաչատուր Ավետիսյան դրա համար։ Եվ անպայման ուզում եմ հաղորդել ձեզ այն գիշերազանգը, որ ես ունեցա Վլադիլեն Բալյանի կողմից, շատ հետաքրքիր միտք, ականջներին թող օղ անեմ բոլորը։ Ասեց, ինչ նրբանկատ է եղել այդ ժյուրին, ինչ հոգի է ունեցել, որ զգացել է Գյումրուն, զգացել է գյումրեցիներին։ Շնորհակալություն, սիրելի երկահան, շնորհակալություն իմ քաղաքը սիրելու համար։ Եվ այս հրաշալի նվակախումբը, որը վերածնվել է, վերջուղվել է երկրաշարժի ավերակների վրա, դժվարին պայմաններում, իդեպ այս տարի չեմ ուզում ինչ-որ տեղ շեղել, մեր մտահոգություն առաջացնել կամ հիշեցնել երկրաշարժի 30 տարին է լրանում այս տարի, այս նվակախումը համահունչ քայլել է իր քաղաքի ամեն մի շնչի հետ եւ այդ դժվարին պայմաններում հարատևել, ինչպես հարատևել է Շերամը։ Սիրելիներս, ասացեք մի երկահանի, մի աշուղի, որի 161 տարին է լրանում այսօր, եւ հակադրեք այդ հսկա աշուղին այն այսօրվա երկահանների հետ, որոնք նախորդ օրվա երեկոյան երգ են գրում, հաջորդ օրվա առավոտյան 7:20-ին այդ երգը մոռացվում է։ Եվ ինչի մեջ է Գյումրու հարատևությունը։ Գյումրու հարատևությունն ու սերը նաև այն մարդկանց մեջ է, որոնց միջոցով է նա հարատևում։ Այսօր խոսում ենք Շերամի մասին, չծավալվենք մյուսների հետ։ Սիրելի հաղորդավար, ձեր խոսքի մեջ դուք մի քանի անգամ դերնախադասությունը չավարտած ձեր խելոք նախադասությունը, դուք ծապերի արժանացաք։ Ինձ թվում է Գյումրին այդպիսի հատկություն ունի, սոսնձվող, մարտամոտ, հոգու, թաց, էմոցիոնալ, սա միայն Գյումրին է։ Եվ նվակախումբը, եւ Շերամը ստեղծագործել են այնպես, որ իր ալեհեր լեռների մեջ նստած հայոց աշխարը երբևէ չկարողանա մոռանալ այն հրաշալի օրերն ու այն արվեստը, որը հատուկ է նրան, հատուկ է միայն այս աշխարհին եւ հատուկ է նաեւ Գյումրուն, որը ճանոում է, որ հայոց աշխարհի երաշտական կալբետի վրա Շերամյան գույնը եւ Շիրակյան գույնը եւ Գյումրվա գույնը երբեք չխամրի, ինչպես հայոց պատմական ոշտան կարմիրը։ Ես ողջունում եմ ձեզ այս գեղեցիկ սիրո օրվան նվիրված, Շերամին նվիրված, հրաշալի նվակախմբին նվիրված եւ իհարկե Երկերկոցի այսօրվա այս գեղեցիկ միջոցառման համար։ Նվագախումբը մեծ նվիրումով տարածում է հայ երգը ոչ միայն հայրենիքում, այլև Սփյուռքում եւ արտերկրում։ Ինչպես Արամ Մերանգուլյանի անվան ժողովրդիկների անսամբլը Երևանում, այնպես էլ ժողովրդական գործիքների նվագախումբը Գյումրիում հարազատ քաղաքի մշակութային դիմագծի մի կարևոր մասն է։ Դժվար է պատկերացնել որևէ նշանավոր կամ տոնական հանդիսություն Գյումրիում առանց այս նվագախմբի փնտրված ներկայության։ Շերամ, գալիս եմ դուրդ, երգում է Արսեն Գրիգորյանը։
Թողմեզների Մուրադ Մալխասյանը, եթե նրան ցավ պատճառենք, բայց այս մեղեդուց առաջ չեն կարող չնշել մի առիթով ասած նրա այս խոսքը. Մեր նահատակված հերոսների ծնողներին համբերություն եմ մաղթում, թող իմանան, որ հերոս տղերք ունեն, որոնք կյանք չեն խնայել իրենց սուրբ երկրի համար։ Ես իհարկե չեմ ուզում համեմատություն անցկացնել, բայց թող իմ որդին էլ զոհվեր հայրենիքի համար, ոչ թե այդպես պատահաբար կյանքից հեռանար։ Շերամ Մարալ ջան, բեմում Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ ու դուկահար Կամո Սեյրանյանն է, դիրիժոր Կարեն Մայիլյան։
Հասմի Քարությունյան։ Բարեկամներ, իրոք ապշեցնող է Շերամյան երգի մեղեդայնությունը։ Մի առիթով կոմպոզիտոր Էդվարդ Միրզոյանը ասել է. Իմ կարծիքով Շերամը ոչ թե աշուղ է, այլ կոմպոզիտոր։ Իրոք, այս մեղեդիները լսում ենք բոլորս և քաչ ծանոթ է մեզնից յուրականչյուրին, բայց երևի թե մեր շրջապատում հնչող այլ ազան արժեքներ կրող երաժշտությունը Շերամի մեղեդիներով մեզ նորից մեզ է վերադարձնում, մեր հոգևոր մշակութային ինքնությունը նորից վերագտնում է իրեն, և երևի գաղտնիքն այն է, որ Շերամը իրոք ազատ ու անկաշկանդ ստեղծագործել է քաղաքային մթնոլորտում, քաղաքային մշակույթից, ժողովրդական երգից քաղել է իր այս մեղրացոր մեղեդիները և երկել է անկաշկանդ, առանց որևէ սահմանափակման, ազատ նվիրելով, առատ նվիրելով իր զգացումները իր ժամանակակիցներին։ Մի պահ պատկերացնենք այն հարսանիքը, որի երաժշտության կազմակերպիչը եղել է Շերամը։ Անհամբեր սպասում էին, թե ինչ նոր երգ է երգելու, որ հաջորդ օրը երդասարտները երգեին։ Ինքը իր արվեստանոցում, իսկ ինքը փայտագործ վարպետ էր, պատրաստում էր սնդուկներ և երդասարտներին հրավիրում էր արվեստանոց, դուրը փակում էին և սկսվում էր այսօրվա լեզվով ասած դիսկոտեկը։ Ինքը երգում էր, հորինում էր և անմիջապես կրկնում էին երիտասարդները, հաջորդ օրը երգում էր ամբողջ քաղաքը։ Տեսեք, եթե Կոմիտասը փրկեց մեր գեղչկական երգը, ապա Շերամը երևի թե սխալված չեմ լինի, եթե ասեմ փրկեց մեր քաղաքային երգը, որովհետև Ալեքսանդրապոլի երգը դա նաև Էրզրումի, Կարինի երգն էր, դա Կարսի, Բայազետի, որովհետև 95% հայ բնակչությունը այս քաղաքներից էին եկած, և նրան հաջողվեց ստեղծել ինքնատիպ, բայց նաև իր ակումբներով այստեղից եկող մեղեդին։ Եվ պատահական չէ, որ 1905 թվականին Էջմիածնում սոցիալ-դեմոկրատական հնչագյան կուսակցության համագումարի ժամանակ, իսկ Աշուխ Շերամը հնչագյան էր, և այս հավաքույտի ժամանակ նրան Էջմիածնում լսում է մեծ Կոմիտասը, հրավիրում իր մոտ, խնդրում, որպեսզի Աշուղը նվագի ճեմարանի իր սաների համար, և հատկապես Ալու Ալվան ես հակել Անդրանիկ Զորավարին նվիրված երկը շատ հավանելով, հորդորում է նրան, վարպետ, ասում է, միշտ այս երկի մեղեդիի նմանության փորինի երկերդ։ Հիրավի մերն է Շերամը, և ոչ մի գլոբալիզացիա, ոչ մի թյուր արժեք չեն կարող մեզ զրգել մեր ինքնությունից, որովհետև Շերամը նորից մեզ կվերադարձնի մեր ակումբներին։ Հիմա հնչելու է Սիրառատ մի երգ, որից առաջ արժեր պատմել հետևյալը։ Մի անգամ Շիրակ հեռուստատեսությամբ կանանց տոնի նվիրված մի հաղորդման մեջ Մուրադ Մալխասյանը գյումրեցու դիպուկ ոչով ասել է. Եթե մեր կանայք լավ լինեն, մենք էլ լավ կլինենք։ Չնայած պարոն Մալխասյան խոսքը մեր մեջ կանայք էլ նույնն են ասում մեր մասին։ Շերամ, սիրուն ես հոգյակը, բեմում նվագախմբի մեներկչուհի Ասյա Երեմյանն է։
Վարդգես Ադամյան. Շերամի ստեղծագործության լույսի ուժը, ճառագումները այնքան մեծ էին, որ Աշուղին բախտ վիճակվեց իր կենտանության օրոք լսել իր արվեստի կնահատանքը իր ժամանակակից մեծերի, մասնավորապես Ավետիք Իսահակյանի հետ. Աշուխ Շերամը շատ մտերմիկ ընկերական կապերի մեջ էր եւ 1948 թվականին հրատարակված Շերամ առաջին երկերի ժողովածուն առաջաբանը գրել է Ավետիք Իսահակյանը, որտեղ խորհուրդ է տալիս ավելի շատ բանաստեղությամբ զբաղվել, քան երաժշտությամբ, սակայն մեզ վարպետի մոտ երկուսն էլ նույն ուժը ունեին։ Պատահական չէ, 1905 թվականին Կոմիտասի հրաբերկով Աշուխ Շերամի սազանդարական խմբի հրաբերկը հոգևոր ճեմարան, որտեղ համերգով հանդես եկավ Աշուխ Շերամը իր խմբով։ Աշուխ Շերամի երկերը նոտագրելու, ձայնագրելու, վերծանելու գործում մեզ ներդրում ունեն նրա որդին, երաժշտագետ և կոմպոզիտոր Վարդգես Ստալյանը, ինչպես նաև երաժշտագետ Արամ Քոչարյանը։ 1935 թվականին Աշուխ Շերամը տեղափոխվեց Երևան, 35-ից 38 տնգա ժամանակահատվածում, ուրեմն այդ 3 տարիների ընթացքում իր բարոյախրատական երկերից մեկը ստեղծեց հենց այդ տարիներին։ Երևի բոլորս հիշում ենք այդ երգը. Սիրուններ, այս ինչ արեցիք, թազա մոտաներ ճարեցիք, վերաշապի կարճ կարեցիք, ասում եք մոդեն էսպես է։ Այս տարվա մարտի 31-ի նվագախումբը արժանացավ Ծիծեռնակ ազգային երաժշտական մրցանակաբաշխության մրցանակների լավագույն նվագախումբ և լավագույն ալբոմ անվանակարգերում։ Եկեք ևս մեկ անգամ ծափահարենք այս հրաշալի երաժիշտներին։ Մեծ կոմպոզիտոր Ռիխարդ Վագներն ասել է. «Երաժշտության էությունը սերն է»։ Բարեկամներ, եթե այդպես է, ուրեմն երաժշտությունն աստվածային ծագում ունի, քանի որ Աստված ինքը սեր է։ Կարծում եմ, այդ մեծ սիրով են լեցուն մեր գյումրեցի երաժիշտների ու երգիչների կատարումները։ Նվագախմբի մեներքիչ Կարեն Աթոյանը կկատարի Շերամի «Հարուստ է իր» ստեղծագործությունը։ Չէ եկար մտար մարակ, էլի դու
երկեցիր մի սերու մարի սորենեի դարձար գարի Կյանքին հրաժեշտ տալիս Շերամը գյումրեցի մեծանուն երգչուհի Արաքսա Գյուլզադյանին ասել է. Արաքսի ջան, կարող եմ հանգիստ լինել, երգերս քեզնով հավերժ կապրեն։ Եթե մեծ վարպետը լսեր նաև այս նվագախմբի համերգը, վստահաբար նույնը կասեր նաև այս հիանալի նվագախմբի երաժիշներին։ Շերամ, հալալերա, երգում է Գուրգեն Դաբաղյանը։ Հասմիկ Իրակոսյան. Այս հոգեպարար երկիրը լսողը, թե գուս հոգու մեջ ինչ-որ մի տեղ, վատ բան ունենա, անպայման կծրվի, կպարիանա ու կլծվի սիրով։ Շերամը յուրականչյուր գյումրեցու տան մեջ է, ծայսոր։ Հատկապես գյումրեցի կանանց։
Գիտեք, Գյումրեցի տղամարդը քեֆերի ուրախությունների հարսանիքների ժամանակ երբ ուզեցել է ներկայացնել իր ընտանիքի բարձրությունը, վեհությունը, եւ նրա խոսքը ավելի շատ ազդել է ու ավելի շատ կարևոր է եղել կնոջ համար, Գյումրեցի տղամարդու Գյումրեցի կինը առանց Գյումրեցու տղամարդու ասացի ոչ ոքի չէր լսում, իսկ տղամարդը այնտեղ հարսանիքների ժամանակ հելը մի ադամ երկ է, չէր ասում ինչ, գիտեր, որ անպայման Շերան պիտի հնչե, ու այդ խանում Գյումրեցի կնոջ բերանից հնչում էր Շերամը, մրմունջը դարձել Շերամը նաև այնտեղ, որտեղ հայ կինը հակցրել է երեխային, հայ կինը հավաքել է ընտանիքը, օջախը, կամ գատա է թխել, կամ գործ է արել, անպայման Շերամ է մրմնջացել։ Եվ մեզ մոտ ընդունված է այսպես, իհարկե հիմա մի քիչ ուրիշ է, փոխվել են օրերն ու ժամանակները, ասում են մոդեն էսպես է։ Գյումրեցի ոչ մի աղջիկ առանց Շերամի հարս չի գնացել։ Պարտեզում վարդ է բացվել, պարտադիր պիտի երկեր, նոր հարսը պիտի դուրս գար։ Իհարկե հիմա մի քիչ մոդեռն է դարձել հարսանիքները, փեսաները դարչոյի պարն են պարում, հարսը չգիտես որ ազգի պարն են դեղ թրջխոտում, բոլոր դեպքերում համն ու հոդը հնի մեջ է եղել ժողովուրդ, ու շատ սիրուն են եղել Գյումրվա հարսանիքները։ Եվ նաև ընդունված է, թևավոր մտքեր կան Գյումրիում, եթե սիրդդ սեր է ընկել, Շերամին հետդ տար, կամ եթե Շերամ պիտի երկես կողերիցդ մեկ, այսինքն ողերից մեկը, մեր գիտեցածով, պիտի անպայման Գյումրեցու լինի, որ Շերամ կատարես։ Ամեն մարդ չի կարող Շերամ կատարել, եւ իմ հորդորն ու խնդրանքը մեր այսօրվա երկիչներին, եթե դուք երկում եք, կատարում եք, ինչ ուզում եք կատարեք, ժողովրդական, աշխուհական երկը մի հարմարեցրեք ձեր քիմքերին, այլ դուք հավատարիմ մնացեք այդ երկերին, որ հարատևեն երկը եւ նաեւ դուք անուն ու պատիվ ունենաք։ Այդպիսին է հայ աշխուհական ու ժողովրդական երկը։ Եվ նաեւ Շերամին անդրադարձել են շատ մեծեր։ Շերամին անդրադարձել է Մանուկաբեղյանը, Եղիշե Չարենցը, Կոմիտասը, Արամ Խաչատրյանը, նշվեց այստեղ Ավետիք Սահակյանի մասին, ուզում եմ նաև մեջ բերել նրա գյումրիական մտածողությունը, որ մեռնելը ցավ չէ, բայց որ Կոկորի երկերը չպետք է լսեմ, այ դա է իմ ցավը, իսկ Կոկորը ինքը Շերամն է։ Գյումրի քաղաքը իր ամբողջ տարդու ցավի մեջ, իր մակարումների մեջ, իր հույսի ու համբերատարության մեջ, բոլոր դեպքերում ունի մի գեղեցիկ հատկանիշ, դա երախտապարտությունն է։ Նա այսօր երախտապարտ է այն մեզերին, որով հյուսվել, որով համովցել, որով հարատևում է այդ քաղաքը։ Եվ այդ է պատճառը, որ եթե մտնեք Գյումրի, ապա դուք գեղեցիկ այգու դիմացի փոքրիկ հրապարակում կտեսնեք Ջիվանու եւ Շերամի արձանը, հրաշալի, մարդիկ անցնում են այդտեղից եւ այդտեղ միշտ բուրում են ծաղիկները, իհարկե հատուկ ամիսներին։ Եթե դուք անցնեք այդ փողոցից մի քիչ ներքև, կտեսնեք մի հրաշալի երաշտական կրտոջախ, որը կոչվում է, անվանվում է Շերամի անվամբ, եւ այդտեղ է նաեւ նրա արձանը, Շերամի արձանը։ Մենք ունենք նաեւ Շերամի փողոց։ Ահա Գյումրեցին այս երախտապարտություն ունի այն բոլոր մարդկանց նկատմամբ, որով օդն է լցված մեր քաղաքի, ջուրն է համով մեր քաղաքի, սիրտն է համով մեր քաղաքի եւ սիրով է լցված։ Եվ ես ուզում եմ անչափ խորին շնորհակալություն հայտնել Երկիրկոցին այս գեղեցիկ միջոցառման համար։ Իհարկե շատ սիրուն է, ոչ մի բան պատ չեք թողնում, իհարկե կարող է մեկը մի քիչ ժամանակի իմաստով եթե առաջություն ունենա, բայց բոլոր դեպքերում ամեն ինչ իր տեղը կընկնի, ամեն ինչ իր տեղը կառնի պատմության մեջ։ Շատ շնորհակալություն ձեզանից, շնորհակալություն բոլոր այն երկիշներից, որոնց կողերից մեկը Գյումրեցու էր եւ շատ համով կատարեցին Շերամի երկերը, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր մեզ լսում են ու գիտեն, որ Շերամ են երկում մեզ հետ, թող հայ ժողովրդը Շերամ երկի միշտ, Շերամ երկի սիրով մնա, այսօր հույսի, հավատի համբերատարության հետ սեր է պետք հայ ժողովրդին, որպեսզի մենք կարողանանք այդ սիրով գնալ առաջ եւ ժամանակի քաղաքակրթության հետ քայլենք այնպես համահունչ, որ փոքրիկ Հայաստանը, հայի, Գյումրեցու սրդի նման փոքր, բայց նրա հոգու նման մեծ ու անկրկն
թող կարողանա շարժվել այն ճանապարով, այն իմաստով, որ նաև դուք սիրելի խորեն, շատ շնորհակալություն ձեզանից այդ գեղեցիկ խոսքերի համար, հաջախագի համեմեք երկկերկոցը գյումրեցիներով, շատ ավելի համով կդառնա բոլոր հաղորդարանը, շատ շնորհակալություն բոլորիցդ, բոլոր մեզ լսողներին և Գյումրին սիրողներին։ Մարդու մտքերն ու սիրած երաժշտությունը լրիվ համահունչ են իրար։ Օրինակ ցածր զարգացում ունեցող անհատը ինչպես չի կարող ընկալել դասական երաժշտությունը, այնպես էլ չի կարող զգալ ժողովրդական երգի հմայքը։ Չի կարող, որովհետև նրա միտքը հեռացած է հոգուց։ Նա սիրում է դյուրամարս ռիթմեր, անկենթան հնչյունների ու սնամեջ բառերի կույտեր։ Շերամի երգերը այդպիսի մարդկանց համար չեն։ Այս երգերը մեղեդի և խոսք ընկալող ու գունահատող մարդկանց համար են, ինչպես այս մեկը, Շերամ Օլոր Մոլոր երգում է Էդգար Խաչատրյանը։ Ահա ավարտվեց այս գեղեցիկ համերգը։ Տեսակ, որ մենք ճիշտ էինք։ Մեծ աշուղի արվեստին վայել ներշնչանքով ելույթ ունեցավ եւ այսօրվանից դարձավ մեր նոր լավ բարեկամը Գյումրու Խաչատուր Ավետիսյանի անվան ժողովրդական գործիքների պետական նվագախումբը։ Մուրադ Մալխասյանը շնորհակալ գործ է անում, վառ է պահում հայ երգը գյումրեցիների սրտերում եւ մանավանդ երեխաների մեջ վառ պահում երաժշտական բարձր ճաշակն ու գիտելիքները, սեփական արմատների զգացողությունը, մշակութային մայրաքաղաքի բնակիչ լինելու գիտակցությունը։ Թանկագին գյումրեցիներ, այս տարի երկրաշարժի 30-րդ տարելիցն է։ Կեցեք դուք, որ հա այսպես երգի ու երաժշտության լեզվով եք խոսում այսօրվա և վաղվա հետ։ Հենց այս է հոգևոր վերածննդի ավետաբեր ձայնը, նաև այս չքնախ երգերի մեջ է ապրում և դեպի ապագան ընթանում նոր Հայաստանը։ Սիրելի հեռուստադիտողներ, աշխարհասփյուռ հայեր, տեսակ ինչպիսին են մարդիկ այն քաղաքի, որ ավերակներից բարձրանալով որոշեցին ապրել։ Ապրել նաև երաժշտությամբ, ապրել ու երգել
իրենց հայրենի քաղաքում, որն իրենց համար աշխարհի ամենագեղեցիկ ու ամենալավ քաղաքն է։ Այս երաժիշտների հարազատները հեռուստաէկրանների առջև նստած քիչ առաջ հավանաբար գեղեցիկ հույզեր ու ապրումներ ունեցան։ Գուցե նաև արցունքներ փայլեցին նրանց աչքերին, բայց կարևորը երջանկության ու հպարտության արցունքներ։ Եթերում երգերքոցներ, Գյումրու Խաչատուր Ավետիսյանի անվան ժողովրդական գործիքների պետական նվագախմբի հետ Շերամի Նրբա հյուս երգերով։ Կեցեք Գյումրին, մեր բոլորիս Գյումրին, կեցեն նրա տաղանդավոր մարդիկ։